Կրթության գերազանցության ազգային ծրագիրը Արարատյան բակալավրիատը վերջին շրջանում մեր երկրում ամենահաճախ քննարկվող թեմաներից է։ Սակայն դեռ ոչ բոլորն են տեղյակ կրթական այս նորարարությունների առանձնահատկություններին։ Երկու խոսքով ասեմ, որ մեր երկրում այժմ գործում է ավագ դպրոցի պետականորեն հաստատված երկու ծրագիր։ Մեկը նախկինում եւ այժմ գործող ծրագիրն է, մյուսը Արարատյան բակալավրիատը։ Թե որոնք են դրա առանձնահատկությունները եւ ինչի սպասել Արարատյան բակալավրիատի ներդրումից հետո, մենք այսօր կզրուցենք Քեմբրիջի համալսարանի միջազգային քննությունների կենտրոնի փոխտնօրեն Դեն Բրեյի հետ։ Բարև ձեզ։ Դեն Բրեյն աշխարհի ամենահեղինակավոր կրթական հաստատություններից մեկի՝ Քեմբրիջի համալսարանի միջազգային քննություններ կենտրոնի փոխտնօրենն է։ Այս տարի կլրանա Քեմբրիջում նրա գործունեության 10 տարին։ Պարոն Բրեյն իր թիմի հետ իրականացնում է կրթական բարեփոխումների բազմաթիվ ծրագրեր։ Քեմբրիջի համալսարանի միջազգային քննությունների կենտրոնը համագործակցում է 160 երկրի հետ, որոնց թվում կարևոր ու յուրահատուկ տեղ ունի նաև Հայաստանը։ Կենտրոնը ճանաչել է Արարատյան բակալավրիատը որպես միջազգային չափանիշներին և կրթական ծրագրերին համապատասխան ավագ դպրոցի ծրագիր։ Պարոն Բրեյը Երևանում է, որպեսզի մասնակցի Արարատյան բակալավրիատի քննությունների գնահատման գործընթացին, ինչպես նաև քննարկի համագործակցության հետագա ծրագրերը։ Hello, Mr. Bray. Hello. How I am informed. Բարև ձեզ, պարոն Բրեյ։ Որքանով տեղյակ եմ, սա ձեր երկրորդ այցն է Հայաստան։ Առաջին այցը տևել է ընդամենը 6 ժամ։ That's right. Ո՞րն էր ձեր առաջին այցի նպատակը և ինչպես սկսվեց Հայաստանի հետ ձեր կենտրոնի համագործակցության պատմությունը։ History of cooperation with Armenia started. Well, we've been working with the AYB Foundation. Մենք արդեն 3 տարի է համագործակցում ենք AYB կրթական հիմնադրամի հետ Արարատյան բակալավրիատի շրջանակում։ Նախնական փուլում աջակցում էինք Արարատյան բակալավրիատ կրթական ծրագիրը վերանայելու և այն միջազգային չափանիշներին համապատասխանեցնելու հարցում, իսկ վերջին 18 ամիսների ընթացքում մենք համագործակցում ենք արդեն անմիջապես Արարատյան բակալավրիատի քննական կենտրոնի հետ՝ ապահովելու քննությունների ու որակավորման համապատասխանությունը միջազգային չափանիշներին։ The assessments, the examinations for the baccalaureate meet international standards. But last time I came, I came. Անցած անգամ ցավոք սրտի թռիչքս հետաձգվեց, այդ իսկ պատճառով, երբ ժամանեցի Հայաստան, արդեն մեկնելու ժամանակն էր։ Այնպես որ իրականում հիմա առաջին անգամ կարող եմ ժամանակ անցկացնել Հայաստանում։ To spend any time in Armenia. Your center cooperates with 160. Ձեր կենտրոնը համագործակցում է 160 երկրի հետ։ Վստահաբար դրանցից յուրաքանչյուրն ունի իր ազգային, տնտեսական և այլ առանձնահատկություններ։ Որոնք են Հայաստանի առանձնահատկությունները և ինչպես եք առաջնորդվում այդ երկրներից յուրաքանչյուրի հետ աշխատելիս։ What's really important about the Araratian Մի բան, որ հատկապես կարևոր է և առանձնացնում է Արարատյան բակալավրիատը մյուս ծրագրերից, այն է, որ այն հայալեզու ծրագիր է, որ մշակվել է Հայաստանում հայ մասնագետների կողմից, այսինքն՝ սա մի որակավորում, կրթական ծրագիր չէ, որը մշակվել է Քեմբրիջում։ AYB կրթական հիմնադրամի հետ մեր համագործակցության շրջանակում մենք աջակցություն և խորհրդատվություն ենք տրամադրում, որպեսզի ծրագիրը լինի միջազգայինորեն ճանաչելի, և հոգ ենք տանում, որ դրա յուրաքանչյուր տարր համապատասխանի ամենաբարձր չափանիշներին։ Սակայն դա մի գործընթաց է, որ Քեմբրիջում չի կատարվում։ Աշխարհի ավելի քան 160 երկրի հետ մեր համագործակցության բոլոր տարիների մեր փորձը ցույց է տալիս մի կարևոր բան. երբ մի երկրի համար մշակված ծրագիրը, լուծումը վերցնում ու ներդնում ես մեկ այլ երկրում, նույնիսկ եթե դա գերազանց լուծում է, այն կարող է չաշխատել և արդյունավետ չլինել մյուս երկրի համար։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ AYB կրթական հիմնադրամը չի գնացել այդ ճանապարհով, այլ ստեղծել է իրենը, հայկականը, որը համապատասխանում է հայկական շուկայի կարիքներին։ Կարծում եք, դա աշխատում է։ Yes, definitely. Այո, միանշանակ, դա չափազանց կարևոր է, այլ կերպ դա չէր կարող աշխատել։ Մեր նպատակն ու աշխատանքն է հոգ տանել, որ հայ մասնագետներն ունենան այն տեխնիկական հմտություններն ու փորձառությունը, որոնք մենք կարող ենք տալ։ Բայց կարևոր է, որ այս դպրոցական ծրագիրը ստեղծվել է հայերի կողմից, Հայաստանում, քանի որ իրականում ձեզնից լավ ոչ ոք չի կարող իմանալ, թե ինչպես պետք է ճիշտ կազմակերպել ուսումնառության գործընթացը Հայաստանում։ Մենք դա Քեմբրիջից չենք կարող իմանալ։ Interpreted how the learning will play in Armenia. We can't know that from Cambridge. Which will be differences between our Որոնք են լինելու տարբերությունները մեր նախկինում գործող ծրագրի շրջանավարտների և Արարատյան բակալավրիատի շրջանավարտների միջև։ Ինչ նոր բան կարող ենք տեսնել, ինչի սպասել նրանցից, ինչ է դա լինելու։ What will be it? The baccalaureate's been designed to provide opportunities for Արարատյան բակալավրիատը ստեղծվել է աշակերտներին ավելի լայն հնարավորություններ ընձեռելու նպատակով։ Այն գործում է ելնելով մի շարք սկզբունքներից, որոնցից ամենակարևորն այն է, որ ծրագիրը մանրամասն մշակված է և դրա հիմքում ընկած են այնպիսի հմտությունների և կարողությունների ձևավորումն ու զարգացումը, որոնք ճանաչելի և ընդունելի են թե հայաստանյան, թե արտասահմանյան համալսարանների ու գործատուների կողմից։ Օրինակ, բարձր մտածողության հմտությունները, ստեղծագործական և վերլուծական հմտությունները, նմանատիպ այլ միջազգայինորեն ճանաչված հմտություններ, որոնք ընկած են լավագույն և բարձրակարգ միջազգային կրթական ծրագրերի հիմքում։ Դրանք կան նաև Արարատյան բակալավրիատում։ Աշակերտների մեջ նման հմտությունների զարգացումը կնպաստի նրան, որ ճանապարհ բացվի նրանց համար թե աշխատանքի, թե արտասահմանյան բուհեր ընդունվելու հարցում։ The second part is that we're operating to standards. Երկրորդն այն է, որ մենք աշխատում ենք ապահովել միջազգային չափանիշներ, հասել ենք նրան, որ Արարատյան բակալավրիատը ճանաչվել է հավելյալ կամ երրորդ կողմի գործակալությունների կողմից, որպեսզի ապահովենք ԱԲ-ի, նաև համալսարանների կողմից ճանաչումը։ Ուստի մենք կարող ենք վկայել այս որակավորումն ունեցող երեխաների համալսարանների կողմից ճանաչվող հմտությունների ու շնորհների մասին։ Ծրագիրը հնարավորությունների լայն պատուհան է բացում այս որակավորումը ստացող աշակերտների համար։ Taking the baccalaureate, and those are recognised by universities, and that provides opportunities for the students taking the qualification. Our president announced about Մեր նախագահն ազդարարեց դպրոցների նոր ցանցի ստեղծման մասին, նկատի ունենալով Արարատյան բակալավրիատի ներդրումը։ Ի՞նչ եք կարծում, ի՞նչ է դա փոխելու մեր երկրում։ What it will change in our country? One of the key things in the very best education systems. Աշխարհի լավագույն կրթական համակարգերը գործում են մի գլխավոր սկզբունքով, որը մենք կոչում ենք համաձայնեցվածություն։ Դա այն է, որ կա հստակ տեսլական կրթական ծրագրից ակնկալվող վերջնարդյունքների վերաբերյալ, և դրա շուրջ էլ կառուցվում և դրան համապատասխանեցվում են կրթական համակարգի բոլոր բաղադրիչները՝ առարկայական ծրագրերը, ուսուցիչների վերապատրաստումները, դասավանդումը, դպրոցական միջավայրը, գնահատումը, ֆինանսավորումը և այլն։ Այս բոլորը համապատասխանեցվում են տեսլականին, այսպիսին է նաև Արարատյան բակալավրիատը։ Եվ մենք հույս ունենք, որ ոչ միայն այս ծրագրով ուսանող երեխաներն օգուտ կքաղեն դրանից ու դրա տեսլականից, այլև ներկայիս հանրակրթական համակարգի մյուս դպրոցներն էլ։ But also the other schools can benefit from that vision. Okay. Examinations in Armenia are Քննությունները Հայաստանում անցկացնում է Արարատյան բակալավրիատի քննությունների կենտրոնը, բայց դուք ի վերջո ստորագրում եք դրա տակ, դուք պատասխանատու եք դրանց որակի համար։ Ի՞նչ եք կարծում այստեղ քննությունների անցկացման ու մատուցվող կրթության մակարդակի մասին։ When it comes to the Araratian Baccalaureate Examination Centre. Ինչ վերաբերում է Արարատյան բակալավրիատի քննական կենտրոնին, իմ և իմ թիմի գործն է, որ ապահովենք այնպիսի որակ, ինչպիսին Քեմբրիջի միջազգային քննություններինն է։ Եվ մենք երբևէ մեր աջակցությունը չէինք տրամադրի որևէ որակավորման, որևէ կրթական ծրագրի, եթե չհավատայինք կամ փոքր-ինչ անվստահություն ունենայինք դրա նկատմամբ։ Այստեղ կա մի թիմ, որը քրտնաջան աշխատում է՝ իր համար առաջնահերթ համարելով բարձր որակը և ջանք չխնայելով այդ որակի ապահովման համար, և ես ուրախ եմ, որ աջակցում եմ նրան։ Արարատյան բակալավրիատը միջազգայինորեն ճանաչելի հայալեզու ծրագիր է նախատեսված ավագ դպրոցի համար։ Այսինքն 9-րդ դասարանն ավարտելուց հետո աշակերտը հնարավորություն ունի ընտրել Հայաստանում պետականորեն հաստատված երկու ծրագրերից մեկը։ Ավագ դպրոցի մեր ավանդական ծրագիրն ընտրելու դեպքում աշակերտն 9-րդն ավարտելուց հետո մեխանիկորեն փոխադրվում է 10-րդ դասարան։ Արարատյան բակալավրիատում սովորելու համար հանձնում է դպրոցական ծրագրով անցած առարկաների քննությունները։ Արարատյան բակալավրիատն ավարտելով շրջանավարտը ստանում է հավաստագիր, որի վրա կա նաև Քեմբրիջի համալսարանի տարբերանշանը, որով Քեմբրիջի համալսարանը փաստում է ծրագրի որակը։ Հավաստագիրը հնարավորություն է տալիս ընդունվել Հայաստանի և արտասահմանյան բուհեր, անհրաժեշտության դեպքում հանձնելով ընդամենը այն քննությունները, որոնք աշակերտը չի հանձնել Արարատյան բակալավրիատն ավարտելիս։ Արարատյան բակալավրիատն առայժմ կիրառվում է միայն ԱՅԲ դպրոցում։ Մինչև 2018 թվականը նախատեսվում է ծրագրի համար հավաստագրել Հայաստանի մարզերի ևս 20 և Արցախի մեկ դպրոց։ Արարատյան բակալավրիատը պետք չէ շփոթել ԱՅԲ դպրոցի հետ, ուսումնառությունն էլ անվճար է։ Արարատյան բակալավրիատը միջազգայինորեն հաստատված միակ ծրագիրն է, որի քննություններն ու դասապրոցեսը նախատեսված է անցկացնել ոչ թե միջազգային որևէ լեզվով, այլ տվյալ երկրի պետական լեզվով, այսինքն հայերենով։ And the last question, non-professional. Եվ վերջին հարցը, ոչ մասնագիտական։ Ինչ եք ակնկալում տեսնել Հայաստանում։ Ինչն է այստեղ ձեզ համար հետաքրքիր։ For you in Armenia. After I finished working. Ինչն է ինձ հետաքրքրում Հայաստանում։ Ես կնոջս հրավիրել եմ Հայաստան եւ աշխատանքս ավարտելուց հետո մենք Հայաստանում կլինենք եւս 3 օր։ Մենք պատրաստվում ենք գնալ լեռներ, համտեսելու գինիներ եւ պարզապես ժամանակ անցկացնել Երևանում։ Do some wine tasting, we're going to spend some time in Yerevan. Հայաստանը գեղեցիկ երկիր է եւ ես հույս ունեմ, որ այս անգամ կհասցնեմ այն ավելի շատ բացահայտել։ 3 or 4 days I'll have a chance to really get to know some more of the country. Thank you. Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք զրուցում ենք Քեմբրիջի համալսարանի միջազգային քննությունների կենտրոնի փոխտնօրեն Դեն Բրեյի հետ, որ Հայաստանում էր գնահատելու Արարատյան բակալավրիատի քննությունները։ Հաջողություն ձեզ։